Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված։ Որոշ շրջանակներ վատ են զգում, երբ ասում ենք, որ հանրապետություն կուսակցությունը մասնակցելու է արտահերտ ընտրություններին և ցանկանում է ծանրակշիռ ներկայություն ունենալ ազգային ժողովում։ Ինքս չեմ կարող մասնակցել առողջական վիճակիս պատճառով, բայց ունեցած հնարավորություններս, գիտելիքներս, փորձս կներդնեմ հաջողության հասնելու համար։ Ազգային ժողովում լինելը ինքնանպատակ չէ, մենք ձգտելու ենք հավատ ներշնչել քաղաքացիներին ապագայի հանդեպ և ամեն ինչ անելու ենք այդ ապագան պայծառ դարձնելու համար։ Մեր 20 տարվա անցած քաղաքական կյանքը այդ է թելադրում, իր Facebook-ի էջում գրել է Լովա Եղիազարյանը։ Հրավիրեմ Հայաստանի Հանրապետության ոստիկանի, ինչպես Նոբելյան վերաբերմունքի իր ժողովրդի հետ վերջի 2 տարի նայելով, պիտի դնեմ էտի իրենց արջևը և պիտի պահանջեմ ինձ օգնեն, որպեսզի ՀՀ ոստիկանության ասոցիացիայի միություն կազմվի ուղղակի Հայաստանի Հանրապետության ոստիկանին սատար կանգնելու համար էստեղ և տալու եմ ձեզ։ Բայց ոստիկանի անունից եթե վերկենամ ասեմ դրամահավաք եմ անում, չեք կարծում ենտեղ մեկը կվերկենա կասյար ես, որ ոստիկանության անունից հափող հավաքում։ Ես էլ եմ ոստիկան կասի մարդը։ Ես ինչ ասոցիացիա է, մի րոպե։ Եվ ես կրկնում եմ 1000 օղորմի իր հոգուն, փող գնդապետի, ամբողջ կյանքը ՀՀ բանակում եղած մարդ, ասեց Ներսիկ Իսպիրյանը, մյուս դաշնակը, որ ասում են ազատամարտիկների անունից փող եք հավաքում, բայց ես ինչ հացու եմ, ինձ փող չեք տալիս։ Նման թափթփված անկազմակերպ կարգավիճակը պիտի այլևս վերջ տնենք անգինասք։ Խոսքս վերաբերում է լոսից մի հատ էլ ակտիվիստկա, էլի ինչ-որ վիրավոր զինվորների օգնության, էլ մյուսը Facebook-յան աղմուկներով խեղտում նույն բանը։ Չէ, մենք պահանջում ենք այն հաշվե համարը և այն 2 հատ ունեինք, խնդրում եմ ՀՀ ոստիկան, ԱԱՑ, արտնացի, հիմա 2 րոպետ էլ մեզ տուր։ Գիտեմ շատ զբաղված ես Վանեցյանի փոթորիկների մեջ, բայց արտնացի մի հատ, Պուտինը այդքանը չի արգելի։ Մեզ տվեք կայքեջ և հաշվե համար, ուր ենք ուղարկում ես փողը և ով է պատասխանատուն։ Թույլ մի տվեք Ամերիկայից եկող, ըտեղ պանիր տանող, ալյուր բերող, քյոխվա կուլակների հետ արմատներ ունեցող ես լրբերին, որ գան զինվորների անունից, վիրավորների անունից կազմակերպություններ ստեղծեն։ Մի արեք, թույլ մի տվեք ազգ, չի հասնում տեղ, չի էլ հասնի։ 100 հատ սևազգեստ կին բերեն, չհավատակ, որովհետև էտի էտ հաշվե համարը չի, որ տեղ պնան, ԱԳ-ն, արտգործ նախարարություն, ոստիկանության արջև կկանգնեմ ճակատս բաց, կասեմ բարև ձեզ, այս քանը մենք հատկացրել ենք այս հաշվե համարի, գնա պետությանը թետք ալլատուր։ Այս ինչ ա կատարվում, չեմ հասկանում, դուք սիոնիստին իրոք նստացրել եք կոկակոլա պոպկորնը, տվել եք ձերքը, անգլիացի սարը ելան ինգլիզ, այդ տականք անգլիացուն մեր վրա ծիծաղել եք տալիս նորից։ Չեմ ասում գերմանացի, չկա նման բանել։ Գերմանիան քարտեզի վրա այսպես կարմիր սահման դրեք, վրեն գրեք Կրեմլի, քանի այդ մարկել կոչվածը տեղը, հիվանդությունը Եվրոպայի, իր խոզություններով։ Ես ուր նայում եմ, փող հավաքել եմ տեսնում, մերը դրած ա դրամահավաքը, ոչ մի տուզիկ թողի զուր տեղը չվնգստա։ Մենք ինվոյսներով գիտենք, որ այդ վարժության ժամանակ անասուններ անձնականիցս էլ դրած կա դրա մեջ, ձեր տված գրոշները չի փակել են, ծախսերը, որոնք պահանջել են, որ տեղ ու տարածք ունենակ և ապահովագրված լինի այդ բոլորը։ Եվ այդ ինչ, որ բռնում ես ձերքդ կամ այդ հակ ու կապը, որ ունես, և այդ բոլորը տեղափոխման գնալ գալ,
եւ իսկական զինվորականի առաջնորդությամբ, որ կարողանամ տամ այդ բոլորը։ Էդի քո հերական այգու տանձի ծառերի չես հավաքել։ Դու գիտես դու ով ես վախկոտ։ Մենք պահանջելու ենք դիտարկման զինվորական կամավորական ուժ, որը կգա դրսից։ Եվ մենք ուզում ենք տեղադրել դա հավասարաչ կապորեն, թուրքը ասում է կկանգնի ազիկի, չկա նման տարածք տարածքի մեջ, մենք էլ ուզում ենք կանգնենք հայկական զորքի հետ։ Ռուսը ուզում է մեջտեղը մնա, թող մնա ավելի վատ իրա համար։ Ինչի չենք կարող իրականացնել։ Որովհետև կրկնելու եմ Լոս Անջելեսում սա, եթե իրոք ինքնաթիռը կանգնացնեմ, ինձ գրողներ էլ կայիք մի երկու հատ, դուք ոչ մեկդ այդ ինքնաթիռը նստող ու սապոկը հողի վրա դնող չեք։ Եվ բացահայտ կարող եմ ասել, որովհետև արա թուրքը վաղուց գիտի ձեզ, թուրքն ա վախկոտ ու անկարող ու իմպիտանտ, հա՞։ Ես ձեզ ասեմ, այդ հին ինքնաթիռները, որ ուղարկում էր հայրենակիցներ, միանգամից ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ համով, հոտով եւ թասիբով սյունեցիներին։ Ապրեք, բրավո, հպարտանում ենք ձեզանով։ Վազգեն Մանուկյանը եկավ Շիրակի մարզ եւ ամբողջ Շիրակի մարզի ազգաբնակչությանը եւ գյումրեցիներին անվանեց բոմժ։ 30 եւ ավել տարիներ շիրակցին, գյումրեցին, տեսավ երկրաշարժ, մնացին հազարավոր ընտանիքներ անօթևան, սակայն երբեք չկորցրեցին իրենց արժանապատվությունը, նամուսը եւ թասիբը։ Եվ այդ մեղավորներից մեկը հենց դու էիր, Վազգեն Մանուկյան, ով թալանեց Գյումրի քաղաքը ամբողջությամբ եւ նույնիսկ բոլոր եկած օգնությունները, ինչ որ գալիս էր լենինականցիներին, դու քո ընտանիքի հետ մսխեցիր։ Նույնիսկ մինչև այսօր դու եւ քո ընտանիքը հակնում եք այն շորերը, որը եկել էին օգնություն իբրև գյումրեցիներին։ Հենց հիմա, որ այդ սև վերարգուն դու հակնում ես, դա 88 թվականին ուղարկված օգնություններից էին, որը ուղարկել էին լենինականցիներին։ Վազգեն Մանուկյան, դու լուրջ չվերաբերվեցիր եւ ականջա լուրջ չեղար իմ հորդորին, որ դու պարտավոր էիր եւ պարտավոր ես մասսայական ներեգություն խնդրել գյումրեցիներից եւ շիրակցիներից։ Ուստի քո քայլի համար ես այսօր կմատուցեմ իմ խոստացած անակնկալը քեզ։ Այս պահից սկսած կոչեմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր արժանապատիվ քաղաքացիներին մեկ մարդու նման մասսայական զանգվածային արգելափակել Վազգեն Մանուկյանի մուտքը ցանկացած մարզ, գյուղ եւ քաղաք։ Խնդրում եւ հորդորում եմ, նույնիսկ մատով չկպնեք Մանուկյան Վազգենին, բայց այնպես արեք, որ նրա արժանապատվությունը հավասարվի գետնին, չնայած որ նա այն չունի։ Վազգեն Մանուկյանը պիտի հասկանա, որ ժողովրդի հետ չի կարելի խոսել ճղճիմ եւ տգետ վառապաշարով։ Ինքը պիտի հասկանա, որ մեկս բոլորի համար, բոլորս մեկի համար։ Վազգեն Մանուկյան, այս պահից դու պիտի հասկանաս, որտեղ քոնն ես արել, այնտեղ էլ պիտի ստանաս քո պատասխանը։ Սիրում եմ իմ հայ ժողովրդին, հպարտանում եմ իմ հայ ազգով, հպարտ եմ, որ հայ եմ, կրկնակի հպարտ եմ, որ գյումրեցի եմ, բարին